Սեպտեմբերի 24-ին մեկնարկեց Երևանի պետական համալսարանի հիմնադրման 100-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակներում ֆիզիկայի ֆակուլտետի մինի սիմպոզիումը հետևյալ թեմայով. Ֆիզիկան 20-21-րդ դարերի սահմանագծին։ Այդ միջոցառմանը մենք ունեինք հյուրեր տարբեր երկրներից, Ֆրանսիայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Մեքսիկայից եւ այլ երկրներից։ Ելույթ ունեցավ Բյուրականի աստղադիտարանի տնօրեն Արեգ Միքայելյանը, Երևանի Արտեմ Ալիխանյանի անվան ազգային լաբորատորիայի տնօրեն Անի Աբրահամյանը եւ Յուրի Հովանեսյանը, այն հայտնի ֆիզիկոսը, որը կանխատեսել է Մենդելևի աղյուսակում 5 էլեմենտներ, որոնցից 4-ը այսօրվա դրությամբ հայտնաբերվել են եւ 1-ը իր անունով կոչվում է օգանեզոն։ Իսկ երկրորդ մասում օրվա մենք ունեցանք հանդիսավոր արարողությունը, լսեցինք շնորհավորանքներ ֆիզիկայի ֆակուլտետի հիմնադրման 60-ամյակի կապակցությամբ, շնորհավորանքներ հղեցին գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ Ռադիկ Մարտիրոսյանը, Երևանի պետական համալսարանի ռեկտոր Գեգամ Գևորքյանը, Սլավոնական համալսարանի պրոֆեսոր Էդուարդ Ղազարյանը, նույն Արտեմ Ալիխանյանի անվան լաբորատորիայի տնօրեն Անի Աբրահամյանը եւ շատ ուրիշներ։ Այներ, որ ֆիզիկան միշտ ունեցել է մեծ դեր Հայաստանում, ֆիզիկան եղել է առաջատար, այսօրվա դրությամբ միջազգային ամսագրերում հրապարակվող հոդվածների ծանրակշիռ մասը ֆիզիկայից են լինում եւ կոչ էին անում, որ մենք պահպանենք այդ հին սովորույթները, հին արժեքները եւ փորձենք ավելացնել, ոնց որ ասած, ֆիզիկայի ֆակուլտետի դեմքը, հեղինակությունը բարձր պահել, այլ ավելի բարձրացնել։ Մենք ունենք շատ խնդիրներ, շատ խնդիրներ եւ տեսնում ենք այդ խնդիրների լուծման ճանապարհները։